Ողջույն հայրենի քաղաքացիներ, մենք հիմա գտնվում ենք Կապանում, Կապանի մշակույթի տան դիմաց, Կապանի մշակույթի տանը այս պահին, որտեղ ժամանակավոր գործում է նաև Կապանի քաղաքապետարանը, ընդանում է Հայաքվե նախաձեռնության ստորագրահավաքը։ Կապանի բոլոր մեր հայրենակիցներին խնդրում ենք անձնագրերով մոտենալ մշակույթի տուն, մշակույթի տան առաջին հարկում դուք կարող եք մասնակցել ստորագրահավաքին։ Հիշեցնում ենք, ստորագրահավաքը անցկացվում է Կապանի մշակույթի տանը, կարող եք մոտենալ առաջին հարկում, մեր գործընկերները կսպասեն ձեզ։ Հարգելի քաղաքացիներ, ինչպես արդեն տեսաք, մենք Կապանում սկսել ենք Հայաքվե նախաձեռնությունը, եւս մեկ անգամ հիշեցնենք Հայաքվե նախաձեռնությունը, որը որ նպատակ ունի օրենքի նախագիծը տանել ազգային ժողով, որը որ կքրեականացնի Արցախ-Ադրբեջանի կազմում թողող յուրաքանչյուր հայտարարություն եւ գործողություն, ինչպես նաեւ հայոց ցեղասպանությունը նսեմացնող յուրաքանչյուր գործողություն։ Ձեզ բոլորից, սիրելի կապանցիներ, մենք սպասում ենք մշակույթի տանը, համեցեք մինչև ժամը 6-ը, առավոտյան 9-ից մինչև ժամը 6-ը, Կապանի մշակույթի տանը, մենք սպասում ենք ձեզ։